Պարոն Օհանյան, շնորհակալություն այս միջոցառումը կազմակերպելու համար։ Գալով առաջի հարցին ես միանում եմ Իշխան Սաղաթելյանի ասածին եւ այստեղ հնչեցվեցին հարցեր, իմ խորին համոզմամբ լավ կլինի մի հատ պետիցիա ստորագրենք ու գոնե երկու հարց լուծենք։ Մեկը իշխանությունը շարունակել է բռնությունները, բայց դա չի նշանակում, որ ամեն անգամ պապը փլավ կուտի։ Գոնե մենք պետք է կազմակերպենք մի պետիցիայով պարտավորություններ ստանձնենք որպես քաղաքական ուժեր, մարդ տրամադրելու, հավաքներ կազմակերպելու այդ դատերի ժամանակ, անարդար դատերի ժամանակ եւ վերջապես որոշակի ֆոնդ ստեղծելու փաստաբանական ծառայությունների համար։ Փորձը նաեւ ցույց է տալիս, որ այնտեղ որտեղ կան որակյալ փաստաբանական միջամտություն, որոշակի հաջողություններ ենք հասնում, այլապես ամեն անգամ չենք կարող ցիտել, թե միևնույն է քաղաքական է, միևնույն է ոչինչ անել չես կարող, այդպես չի, շատ հաճախ նույնիսկ իրավապահ ոլորտում մարդիկ կան, որոնք ստիպված են հաշվի նստել ակնառու փաստերի հետ։ Ես գտնում եմ, որ մենք պարտական ենք քաղբանտարկելներին այն առումով, որ այսօր իշխանությունը դրանով զբաղված է եւ մի քիչ ժամանակ ունի հերթական դավաճանական քայլեր անելու, կապիտուլյան տանկան բաները դրսևորելու, օրինակ վերջերս ես հետևում եմ ազգային ժողովի, ասենք 3 երիտասարդներ Ռուբեն Ռուբինյան, Սարգիս Խանդայան, Արման Եղոյան խոսում են այն մասին, որ անկլավներ կան, որ պիտի վերադարձնենք։ Մարդն ասում է, անկլավ կա, սա պիտի վերադարձնենք։ Հետո ասում է, սահմանազատում անելու սա կորոշենք։ Արա որ դուք պիտի սահմանազատում անեք, դուք ինչ գիտեք անկլավ կա։ Լավ, ես ոնց ասես, այս բաները ոնց բացատրես, ոնց կարելի է երկրի հետ սխալ։ Օրինակ ասում է, քյարքին պիտի տանք, սահմանազատում չարած։ Ասում ես 88 թվի հունվարի 12-ի ստորագրած թուղթ կա, որ քյարքի անկլավ գոյություն չունի։ Չի եղել թուղթ, որով Հայաստանի Հանրապետությունը այդ 14 քառակուսի կիլոմետրը տվել է Ադրբեջանին։ Եկել են թուրքերը այդտեղ ապրելուց են եղել, ընդամենը դա։ Նույնը Սոֆլուն եւ Բախրուդարլին։ Սրանք պետք է հակահարված տալ, սրանք արդեն պատրաստվում են դրանք տալ, եւ արդեն մտածում են, ասում են միգուցե Արցվաշենն ստանանք, նույն 88 թվի թղթով Արցվաշենը իրոք մերն է, բայց Սոֆլու, Բախրուդարլու քյարքի իբրև ադրբեջանական բնակավայրեր գոյություն չունեն։ Բայց որ գնում է սահմանազատում ես անում, ի՞նչ գիտես այդ անկլավը կա թե չէ։ Սա պետք է կասեցվի։ Այսինքն արդեն մենք այնպես տեղերում ենք հատվածներ ենք տալիս, նույն քյարքի հատվածում հանրապետությունը կտրվում է հարավից, բզկտում են հանրապետությունը օրեցօր։ Ավելի ծանր բաներ կան, որ անում են։ Հաստատվել է բյուջեն 3 տրիլիոն 628 միլիարդ, ծախս 3 տրիլիոն 91 միլիարդ եկամուտ։ Ուրեմն այդ բյուջեով ինքը աճում է 8.5%, 5% տնտեսական աճն է, 3.5% գնաճ է։ Դրա պատճառով բյուջեն աճում է։ Ընդհանուր առմամբ ոնց որ կար պետական բյուջե հնա հարաբերությունը 24%, դա վերջի 8 տարում բարելավել է 1.2%։ 1.2։ Հետագա 10 տարիներին այդ թիվը բավարարվելու է 0.1%։ Բա հասարակությունը չասի, բանկեր, բա դու Թալանի դեմ պայքարում էիր։ Բա այդ փողերը։ Քանի դոլար է մտել բյուջե Թալանից։ Բայց ինչ էիր ասում։ 0.1% նախկինների օրոք ամեն տարի ավելանում էր 0.5-ից 0.7%։ 5-6 անգամ ավելի լավ։ Որտեղ բնական է, ինչքան դու աշխատում ես, այնքան կարողանում ես սեղմել, իմանում ես հարկերի տեղը, ես չեմ ասում եմ ասեմ, որ հարկերն էլ բարձրանում ես։ Օրինակ ավելացված արժեքի բացառումներն այսօր արդեն վերացրել են։ Մենք էլ ավելացված արժեքի հարց չկա, ոլորտ չկա, որտեղ արտոնություն կա, որ կարողանաս փոխարինել, վերացնել։ Բերում ենք նայում ենք ծախսերը։ Բանակի ծախսերը 660 միլիարդից իջնում են 550 միլիարդի։ 550 միլիարդի։ 660-ը պիտի դառնար 720։ Միանգամից 170 միլիարդ բանակը 25%-ով պակասեցնում են ֆինանսավորումը։ Վերջերս ուզում եմ ասել, ես գալիս եմ արտասահմանից, Չինաստանից, վերջերս բաներ եղել, այն Տայվանի շուրջը վեճեր եղել, ինչ որ նավեր էին մոտեցել բանին, չինացիք արհեստական ռոբոտներով ֆլոտ էին ուղարկել ամերիկյան նավերի դեմ, ճապոնացիների դեմ։ Վախեցել էին, նրանք հրաժարվել էին ռոբոտի վրա կրակելուց։ Տեխնիկան սրանը հասել, տեխնոլոգիան։
Նույնիսկ եթե դու բանակը, ասենք, ինչ որ մի բանով կրճատում ես, սա է պարտավորավել ասել, ծախսերը ինչու պիտի պակասեն։ Այսպես է մրցակցությանը դիմանալու միակ ձևը։ Ես ուզում եմ ասել, որ նաև ավելի վատ բաներ եմ տեսնում։ Ամեն անգամ Ադրբեջանը ասում է, լավ, խաղաղության պայմանագիր կլինի 16.17, լավ, ինչ է տալի 17 կետը, եթե երաշխավոր չկա, եթե մեջը չկա, որ այդ խաղաղության պայմանագրով նրանք մեր սահմանները ճանաչում են։ Ինչ է կառուցում այսքան Երևանը։ Մեր այդ ինչ քառակուսիներ որ կառուցում, մի հատ ճանապարհ կառուցեք, մի հատ կամուրջ կառուցեք, մի հատ ռազմավարական կառուցեք, որ այս տրանսպորտային այս բաները վերանանես, ինչեր եք անում։ Կառուցում եք քաղաքներ եւ ես նայում եմ ամեն տարի 80-ից 110,000 մարդ գյուղերից գալիս է քաղաք։ Հələ թողենք արտաքին միգրացիան, բա ներքին է։ Եվ այս շենքերը կառուցում են, մարդուն գյուղից բերում են, ասում են արիստեղ քաղաքում աշխատանք կտանք, այդ աշխատավարձի եկամտը արկով էլ կծախսես, փագից ծախսը մենք էլ փոք աշխատենք, որովհետև տուն կառուցելը լավ է, կարելի է վաճառել։ Ճանապարհ կառուցելը, փողոց կառուցելը, կամուրջ կառուցելը չես կարող վաճառել։ Սա բացահայտ թալան է, բացահայտ։ Մեզ պետք չեն այդ տները։ Մենք 100 միլիոն քառակուսի մետր բան ունենք, բնակ տարածք ունենք, երբ որ ունենք 3 միլիոն բնակչություն։ Համարյա թե 35 քառակուսի մետր, ամբողջ այս բյուջեն դրած վարի են տալիս։ Մենք անպայման պիտի կարողանանք ընդդիմադիր ուժերով միավորվել եւ ես կարծում եմ, որ մենք մի կերպ ձգենք, ես հույս ունեմ մինչև հունիսի ընտրությունները պետությունը այնուամենայնիվ կմնա, այս տները չեն կառուցի նրա համար, որ գյուղերից մերոնց բերեն քաղաք, իսկ գյուղերը տան ադրբեջանցիներին, որոնք պիտի գան այդտեղ ապրեն, այս միտումները ես տեսնում եմ, դժբախտաբար շատ հաճախ այս բայղոշություն են անվանում այս կանխատեսումները, բայց մեծ մասամբ 90%-ով տեղ են ունենում։ Եվ եթե մենք չհասնենք կարդինալ փոփոխության հունիս ամսին, դրանք կլինեն Հայաստանի Հանրապետության պատմության մեջ վերջին ընտրությունները, եթե գործող իշխանությունը կարողանա հաղթանակ տանել։ Պիտի խնդրեի, որ բոլոր ընդդիմադիր ուժերը միանան, ցանկացած պայմանով մենք համաձայն ենք միանալու համար, միացեք, սարքեք մի հատ կուռ բևեռ եւ հանգիստ կարող ենք ջարդել։ Ամեն մեկը հույս ունի, թե ինքը վաղը կգնա ձայն կստանա, հա կստանա 2%, 3%, 1%, 4%, մեկ-երկուսը կանցնեն։ Ի վերջո իրանք հայտարարեն, որ հաղթել են ու կդնեն ու կգրփեն։ Չի լինելու խաղաղություն Ադրբեջանի, իրանք չեն կարող գնալ խաղաղության իրանց արտաքին քաղաքացիության, որովհետև ուժեղի եւ թույլի միջև խաղաղություն պայմանագիր լինելու համար երաշխավոր է պետք, առանց երաշխավորի չի լինելու այդ խաղաղությունը, հասկացեք։ Եվ հերթով տալու են, հերթով հանձնելու են եւ հերթով նորանոր դժբախտությունների առաջ կանգնեցեն, դրա համար են պայքարում ինքնության դեմ, դրա համար են պարտքայում այս մարդկանց դեմ, որոնք համարձակություն են ունեցել դուրս գալ իրանց դեմ, որովհետև այս մարդիկ իրանց ձեռք չեն տալի, եւ կներեք դրա համար է, որ արևմուտքից շատերը չէի բանանի քննադատի ամբողջ արևմուտքին, բայց արևմուտքից շատերը գերադասում են այսպես բոլորը չնկատել, այս բոլորը շնորհակալություն ուշադրության համար։